Մի քանի օր առաջ ինցիդենտ եղավ Լևոն Քոչյանի հետ կապված խորհրդարանում, ու այդ օրվանից սկսեց ինչքան պաշտոնյա կա բոլոր եթերներում։ Եղբայր, մի ամիս է կոնյակագործները խնդիր ունեն Վրաստանում։ Չեն կարողանում կոնյակ արտանեն։ Կլինի այդքանով Լևոն Քոչյանին մի պահ թողաք ու Ռոբերտ Քոչյանին, լծվեք, գնաք կոնյակագործների հարցը լուծեք, այն կարկուտից տուժած մարդկանց հարցը լուծեք։ Դեք իրոք չի տեղավորում, այսինքն 8-րդ տարին է սրանք իշխանության են։ 8 տարի է իշխանության գտնվող մարդիկ պայքարում են սրանից 20 տարի առաջ իշխանության եղած մարդու հետ։ Թողած ժողովրդի բոլոր խնդիրները։ Ինձ թվում է իրանց ընտրողը պետք է արդեն սթափեցնի իրանց, էլի։ Պետք է հետ վերցնի այդ իրանց այդ պողպատեր, ինչ պլաստմաս, ինչ մանդատեր, էլի։ Դի հետ վերցնի, ասի բավական է, քեզ չեմ տվել, դու ինձ 8 տարի նույն հեքիաթը պատմես, թալանը, չգիտեմ, միլիարդը, տրիլիոնը, գույքերի ցանկը, կոնյակ չես կարող կազմակերպես Վրաստանով արտահանեն։ Ձուն չեք կարող մաքրեք, դու ձեզնից ինչ թալան հետ բերող։ Այդ թալան հետ բերելու ժամանակը որ գա, նախագահն է ասեց, պարզապես մարդիկ թող նստեն նայեն թալան հետ բերելը ոնց ա ալնում ու ինչքանակի թալան ա եղել։